10 գաղափար, որոնք մարդիկ չափազանց ուշ են հասկանում։ Առաջին. եթե կենտրոնանում ես խնդիրների վրա, ավելի շատ խնդիրներ ես ստանում։ Եթե կենտրոնանում ես հնարավորությունների վրա, ավելի շատ հնարավորություններ ես ստանում։ Երկրորդ. ամեն ինչ քո վրա մի վերցրու։ Մարդիկ քո մասին շատ ավելի քիչ են մտածում, քան քեզ թվում է։ Երրորդ. որքան քիչ ես խոսում, այնքան ավելի մեծ կշիռ ունեն քո խոսքերը։ Չորրորդ. որքան էլ հիմա ցավոտ լինի, մի օր դու հետ կնայես ու կհասկանաս, որ հենց այս շրջանն է փոխել քո կյանքը դեպի լավը։ Հինգերորդ. մարդկանց պատահական չեն հանդիպում, կամ նրանք են փոխում քո կյանքը, կամ դու նրանցը։ Վեցերորդ. երբեք մի վախեցիր նոր բան փորձելուց։ Կյանքը դառնում է ձանձրալի, երբ մնում ես միայն այն շրջանակներում, որոնք քեզ ծանոթ են։ Յոթերորդ. դու չես գիտակցում պահի իրական արժեքը, մինչև այն չի դառնում հիշողություն։ Ութերորդ. երբ սկսում ես նկատել, թե ինչի համար ես շնորհակալ, դադարում ես կենտրոնանալ այն ամենի վրա, ինչը քեզ պակասում է։ Իններորդ. եթե չես վերահսկում քո լեզուն, ապա չես վերահսկում քո ապագան։ 10-րդ. կյանքը հայելի է, այն քեզ է վերադարձնում այն, ինչ դու մտածում ես նրա մասին և ինչ ներդրում ես անում նրա մեջ։ Բաժանորդագրվիր և թող քեզ մոտ ամեն ինչ ստացվի։